Գյումրին նորընտրակարգով ընտրություններից առաջ հանրային քննարկման թեման վերջերս ընդունված նորընտրական օրենսգիրքների իր փոփոխություններով։ Աշնանը Գյումրիում սպասվող թիմ ընտրություններին ընդառաջ քաղաքական կյանքը կամաց-կամաց աշխուժանում է։ Սա այն վկայում, ինչպես քաղաքական նոր ուժերի ձևավորումը կամ կուսակցությունների ստեղծումը, այնպես էլ կառույցների գործող գրասենյակներում նկատվող ակտիվ տեղաշարժերը։ Նման տեսակետ հայտնեց քաղաքասարակության ներկայացուցիչ Սերյան Մարտիրոսյանը։ Գրասենյակի կյանքը աշխուժանում է ընտրություններից մի քանի ամիս առաջ, իսկ մնացած ժամանակ կարելի է տեսնել, թե ասենք այդ տարի ծառ շերտի իշխաններ Ընտրական նոր օրենսգիրքը ինչ հնարավորություններ է ստեղծում ընտրական գործընթացներում։ Այսուհետ ընտրապայքարը լինելու է գաղափարական թե լուրջ ծրագրային միջավայրում։ Հարցի պատասխանն ըստ բանախոսների կտրվի աշնանը սպասվող ընտրություններից հետո։ Փոփոխությունների ենթարկված օրենքն առաջինը փորձարկվելու է Գյումրիում և Վանաձորում։ Այս առումով էլ ըստ ընդդիմախոսների Գյումրին դարձյալ փորձատաշտ է լինելու։ Այս մոդելով աշխատում, թող ցույց տան հարաբերությունները, թե ցույց տան ինչպես չի խատարվում Երևանի դեպքը, ինչպես Երևանը կվտանգավոր բաժանված է տարբեր մարդկանց միջև, ինչպես է Երևանի հավաքանում քաղաքական քաղաքների ծրագրերի բանավեճում, թող ցույց տան, ես էլ համոզվում, որ դա պետք է։ Ըստ իրավապաշտպանի, Հայաստանում այսօր քաղաքական կյանքն այնքան կայացած չէ, որ փոփոխությունները որևէ արդյունք տան։ Սերյան Մարտիրոսյանը կարծում է, որ գործընթացն արվեց իշխանության վերարտադրության համար։ Վերարտադրություն բարի հետ չհամաձայնեց, սակայն ՀՀԿ ներկայացուցիչ Արտակ Առաքելյանը, քանի որ ըստ նրա քաղաքականության մեջ նման եզրույթ չկա։ Այս փոփոխությունները, ասել եմ, մի քայլ է, կարելի ասել երկու քայլ, ավելի զարգացած քաղաքական համակարգ ունենալու, որովհետև մինչ այսօր պարոն Մարտիրոսյանն էլ ինձ համաձայն կլինի եւ շատ այլ ներկայացուցիչներ նստած են, որ թիմ նախկին մեխանիզմ ընտրության ընդհանրապես չի համապատասխանում զարգացող մեխանիզմների նախադրյալներ ստեղծելու։ Հասկանում ենք, թե դերական ինտեգրալման մարմինների օրենսդրական, տեխնիկական ինչպես տեսակներ են դրվել, որպեսզի իրենք գործեն անկախ։ Այսօր մենք Գյումրիում ունենք բավականին փոքրիկ բյուջե, և կարծեմ, որ տեղական ինտեգրալման մարմինները կարողանան, այսինքն քաղաքապետը և ավականին, տեղական ինտեգրալման մարմինի ինստիտուտը երկուսն են, քաղաքապետի և ավականի, կարողանան անկախ գործել այդ փոքր բյուջեով, դա համարյա անհնար է։ Անցումը մեծամասնական ընտրակարգից համամասնականի հակը ողջունում է, բայց հետ ընթաց է համարում դիտորդական առաքելություն իրականացնողների թվի սահմանափակումը։ Եվ նաև, որ ավականու ինստիտուտը այսօր Հայաստանում կայացած չէ, որտեղ այսօր ավականու ինստիտուտը ձեռք բարձրացնողներ են, և ես որպես գյումրեցի 21 ավականու ընտանիքից ընտանիքի տարածում եմ ունենում։ Հանրային քննարկումների մեկնար կտրվել էր Գյումրիում, հանրապետության բոլոր մարզերում անցկացնելուց հետո նախաձեռնողները որոշել էին հենց Գյումրիում էլ այն եզրափակել։ Մարինե Տերբենյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։